2000-ին հանկարծ ինձ ներկայացումա, որ մեզ մոտ կան բավական մեծ շինարարական պարտքեր, բանկային պարտքեր. Երբ ես սկսում եմ դրանք բացահայտել մանրամասնությունը, ինձ համար պարզ է դառնում, որ սրանք ստեղծված, սարքված պարտքեր են. Եվ ինձ մոտ, եւ տնորենի եւ մասնակիցների մոտ սկսում է արդեն ընթանումը. 2010 թվի նոյեմբերին ես դիմում եմ պետական եկամուտների կոմիտե, որ ընկերությունը միտումնավոր տարել են սնանկության եւ թալանա իրականանում։ Վստահ լինելով, որ նրանք անմիջապես միջոցներ կձեռնարկեն եւ պատասխանատվության կենտարկեն նրանց, ովքեր որ մեղավոր են։ Սակայն առ այսօր ընկերության տնորենը կամ մասնակիցները նույնիսկ չեն հարցաքննվել։ Ամեն դեպքում դեռևս պայքար կա, դեռևս բացահայտ ճնշում կա գործը քողարկելու, փակելու, բայց չեն կարողանում փակել։ Եթե կարողանային փակեին, շատ շուտ կփակեին, եթե կարողանային իմ դեմ որևէ բան գործ հարուցել, չնայած դա դեռևս չի բացառվում, շատ հնարավոր է, որ որևէ մեկի ցուցմունքի հիման վրա ինչ որ նման մի բան լինի, ամեն ինչ չեմ բացառում, ամեն ինչ հնարավոր է, բայց միևնույնն է նա այս գործը փակել չի լինի, մեղավորները պատասխանատվության են ենթարկվելու ներառյալ որոշ պաշտոնական անձինք։ Ինչ ասեմ, մի տարի գործ քննել, պարզել համար այդ Մոնտխուզյանը հարաբերությունում է, թե հարաբերություն չի։ Այն դեպքում, որ մենք անձնագրի տվյալները տվել ենք քնիչին, ասում ենք հարգելի քնիչ, տես այս մարդը ստեղ ճեղ է, այս օրը։ Հետևաբար այս օրը Երևանում չեն կարա 500,000 փող ստանալ ինքը։ Նշանակում է, չեն կարա ստորագրեր նաև ստանալու համար։ Այս փաստաթուղթը կեղծված է, բայց դու չես կատարում այս գործողությունները, ձգձգում ես։ Քաղաքացական դատան գործ է քննում, որ այդ 2 միլիոնը այդ մոտից ուզում են վերցնել այդ հանցագործը։ Ստացվում է դու նպաստում ես այս հանցագործանը։ Հիմա մենք էլ դիմել ենք դատան, ասում ենք քնիչի անգործության հետևանքով դուժով Էդմոնդ Խուդյանը, ոնց եթե դուք ասում եք սպասենք էլի, որ կատարի։ Էդմոնդ Խուդյանը կվեք իրանից դատական ակտ կկայացվի, այդ 2 միլիոնը կգանձեն հոգուտ այդ հանցագործի, հետո կպարզվի, որ այս փաստաթուղթը կեղծ է, ընդունենք, հա, սխալ արել դատանը, ճիշտ է, ասեք մտեք նոր Երևան եկած ցանկավոքով բեկանենք, բայց պետք է ընկնենք այդ հանցագործից հետո, հետո պետք է փող ստանանք։ Արայիկ Մկրտումյանը միտումնավոր հետաձգում է դատերը եւ անում է ամեն ինչ, որպեսզի դատը չկայանա։ 11 ամիս է մենք դիմել ենք դատի, դատ մի օր դեռևս չի եղել։ Կոռուպցիայի դրանից ամենափաստացի օրինակ լինում է, այսինքն ինչքան է պետք մեկին դատի տալու եւ գնալ նստելու դատը վարելու։ Գոնե դատը նստենք, վարեն եւ տարվենք, բայց ամեն դեպքում գոնե դատը լինի։ Դատը չի կարող, չեն կարող տարվելու, որովհետեւ փաստերը այնքան հզոր են, բայց նրանք հասկանում են, նա գիտակցում են, եթե դատը կայացավ, ուրեմն մի պայթուցիկ մի բան կարող է լինի։ Դրա համար էլ դատը չեն կարող, դատը չի լինում։ Եվ նորից հետո դամ այսի 5-ին։